Իմացա 8 տարվա մեջ չեմ եղել ոչ մի անգամ, ասիված կլինի։ Ընդհանրապես ոչ մեկը չի բարձրաստիճան պաշտոնյան անձ։ Ինչ նկատում եք, որ ժամանակ։ Բոլոր ժամանակ։ Ինչ կա չկա, ոնց է։ Լավ, պարոն վարչապետ, դուք ո՞նց եք։ Ինչ բերք եք հավաքում։ Պամիդոր ենք դրել։ Հիմա ոնց այդ ծիրան հետ կապված ինչ կարելի ասել։ Իրացում եղավ էլի լավից վատից, չնայած Որտեղ բերքը քիչ է։ Շատ Շատ քիչ է։ Դե մի ես ճիշտ չեմ հասկանում, որ ծիրան տենց խասիաթ ունի, մի տարի բերքա տալի, մի քանի տարի դա։ Չէ, եղանակն էր, պարոն վարչապետ։ Ավելի անկեղծ եղանակը ցրտարություն արեց։ Մի փոքր տենց ցուրտը բան արեց, էլի։ Գիշերը սառեց։ Սառեց, հա։ Դե մի մենք մի կողմից հենց հա, բայց հիմա այսօր ասում են, որ անցած տարի 200 դրամ է, այս տարի 600 դրամ է, հա։ Կա, 500, 600։ Այսինքն գինը բարձրացել է։ Գինը նորմալ է եղել, պարոն վարչապետ։ Դե ժողովուրդ ջան, ամեն տարի էլ երբ որ պրոբլեմա եղել, չենք կանգնել ձեր կողքը։ Հիմա չեմ ասում, ես իմ ինչ գներ ենք տվել, բայց այնց արել ենք, որ ճիշտ բալանս կանգնենք։ Խոսք չկա, ուղղակի իմ պարագայում։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, հիմա այս առիթը պետք է օգտագործենք նաև մեր պետք է մտածենք, դուք էլ պետք է մեզ խորհուրդ տաք, ոնց առաջ գնանք, որ այս ոռոգման, գյուղատնտեսական տեխնոլոգիաների հարցում մի քիչ Անպայման փոխվենք, էդի էլի։ պարտադիր է, պարոն վարչապետ։ Մենք էլ, ես ինքս հասկացել եմ, կաթիլային ոռոգման որ անցնենք, համ ջուրը կխնայվի, համ բերքը ամեն ձևի ավելի լավ կլինի, շատ լավ կլինի։ Դե ինչքան հասկանում եմ, կաթիլայինի համար 0-ից տնկի է պետք դնել, որ ծառը սովորի այդ ռեժիմը։ Իմ ծառը չի կարա սովորի այդ ռեժիմը։ Հա, այդ եմ ասում։ Պարոն վարչապետ ջան, մի խնդրանք ունեմ ձեզ։ Համեցեք։ Մեր դպրոցը 20 տարվա դպրոց է, գյուղի սարքած, բայց մենք սպորտ զալ չունենք, որ երեխաները ձմռանը Բայց մեր գործի անունը ինչ է, այդ ենք անում, էլի զալ Դե մի խնդրանք այդ խաղահրապարակ սարքենք։ Մենք շնորհակալ կլինենք, վարչապետ ջան։ Բայց իհարկե չգիտի, ժողովուրդ, հիմա տեսեք, առաջին 300 դպրոցի ծրագիրը ավարտել ենք, երկրորդ 300-ին է պիտի սկսենք։ Բայց երկրորդ 300-ն է, որ մենք սկսում ենք, ոնց ենք սկսում։ Նայում ենք 1000 ներողություն, պարզա որ ձեր գյուղի համար ամենակարևորը ձեր գյուղն է։ Մեզ համար գյուղերի մեջ տարբերություն չկա։ Նայում ենք որն է ամենահրատապը, որն է ամենավատ վիճակը, որ այդ անենք, բայց եթե դպրոցը ինքը շենքը նորմալ վիճակում է, Երրորդ կlassi վթարել։ ուրեմն պիտի դպրոցը պիտի բանալի։ Մենակ սպորտ դպրոցի հարց չի, բայց այդ եմ ասում։ Պետք է դպրոցը Դպրոցը ունենա իր դահլիճը։ Տաքսիում չեն կարողանում տան։ Եթե վթարային է, այդ արդեն Երրորդ կարգի վթարային 2010 թվականից էլ է։ Ստեղ կրթահամալիրի թեմա կա, թե չկա։ Էդ էլ պետք է նայենք։ Երեխեքը նոր դպրոց կունենան, այդ հաստատ։ Շնորհակալ։ Ես ասում եմ, որ երեխեքը նոր դպրոց կունենան, բայց երեխեքը պետք է ունենան խաղահրապարակ, այդ միանշանակ։ Ես ասում եմ, գյուղը պետք է որոշի իր առաջ երեք պրոբլեմը որն է, սկսենք ամենաառաջինից կամ երրյակից։ Մեկը լուծեցինք, մի հատ էլ, հետո լուծեցինք մի հատ էլ, որ մենք կարենանք աշխատենք, ժողովուրդ ջան։ Դրա համար եկեք կենտրոնանանք, իրեք խնդիրը որն է, իրեք խնդիրը լուծենք, սկսենք, ֆիքսենք, աշխատենք, մեկը դուրս կգա արանքից, այն մյուս ցուցակից մի հատը կգա առաջնահերթությունների ցանկ կմնա։ Էլի կլուծենք, իրեքն է կլուծենք, նոր իրեք խնդիր կբերենք առաջ։ Էս ճիշտ մեթոդ է, որ ճիշտ տեղ հասնենք, այդ հանգույցը կարենանք քանդենք։ Սա մեր հանդիսությունների դահլիճն է, պարոն վարչապետ։ Գույքը սարքավորում է, պետք ունենք դրա լաբորատորիա Չի, պետք է մի հատ հասկանալ, անելիս պետք է հիմնավոր գործ անել, թե չէ տենց կիսատ։ Շատ արագ կասեմ։ Պարոն Սևակում ինչ կա։ Երեխեք։ Հիմա չեք աշխատում։ Աշխատում ենք։ Բոլոր հարմարություններով կառուցված, բոլոր հարմարանքներով, փոքր պետքարաններով։ Տեսա։